Քիչ խեղդվում ես, հա։ Ես տենց ասացի։ Հա, ամառը շոգից ես խեղդվում, ձմեռը ցրտից սառում։ Հա, շատ լավ։ Լևոն Սարդարյան, Հանրային ռադիո, ուղղակի շարունակելով գործընկերոջս հարցը, պարոն Հաչկյան, տեսեք, Եվրամիության ընդլայնման հարցերով հանձնակատարը հայտարարեց, որ որոշում է կայացվել Հայաստանի 200 միլիոն այդ դիմադրողականության աճի ծրագրի շրջանակում տրամադրել։ Սրան զուգահեռ Միացյալ Նահանգների դեսպանը հայտարարեց, որ առաջիկա օրերին Միացյալ Նահանգներից կգան մի խումբ մասնագետներ, որոնք կզբաղվեն հենց այդ նախագծման հետ կապված խնդիրներով, բայց այստեղ մի բան կա, մտահոգություն կա, մասնավորապես ռադիոն վերջերս դիմել էր Մեղրիի համայնքի ղեկավարին, այնտեղ ասացին մտավախություններ կան կապված ռիսկերի հետ, այն իմաստով, որ այնտեղ անցնում են բավական մեծ ջրատարեր եւ այլն եւ այլն, այդ տարածքով մոտավոր, որտեղ որ նախատեսվում է անցկացնել Թրամփի ուղին։ Հիմա նախ արդյոք Եվրամիության եւ Միացյալ Նահանգների գործողությունները այս հարցում սինխրոնացված են, հաշվի առնելով 200 միլիոն ենթակառուցվածքների համար գնալու են այնտեղ, թե ոչ, եւ երկրորդը նախագծման փուլում այդ ռիսկերը, այսինքն այդ օտարման գործընթաց սկսվելու է, թե ոչ, գերակա շահի տրամաբանությամբ։ Գիտեք, նախ արձանագրենք, որ TRIPP ուղին քննարկվում է Հայաստան Միացյալ Նահանգներ երկկողմ ձևաչափով։ Երրորդ կարա ներգրավի ցանկացած երրորդ կողմ, որի շուրջ Հայաստանն ու Միացյալ Նահանգները ձեռք կբերեն համաձայնություն։ Իհարկե մենք շահագրգռված ենք, Եվրամիությունը մեզ համար վստահելի գործընկեր է, եւ մենք շահագրգռված ենք, որ մեզ համար վստահելի ավելի ու ավելի շատ գործընկերներ ներգրավեն, բայց էլի զուտ կոռեկտության առումով ֆիքսվել է, որ Հայաստանն ու Միացյալ Նահանգներն են թեման քննարկում եւ երրորդ կողմերը կարող են ներգրավել երկու կողմերի համաձայնության դեպքում։ Հիմա տեսեք, ասում եք, մտահոգություն կա, որ բան ջրատար կա այնտեղ։ Մեր թղթերում եւ մեր պայմանավորվածություններում չկա, որ մենք ջրերը կտրում ենք, հացը կտրում ենք, օդը կտրում ենք, լուսը անջատում ենք եւ դրա փոխարեն ստեղծում ենք TRIPP ուղի։ Այսինքն, գիտեք ինչ, էս էլի ճանաչել զիմաստություն եւ խրատի թեմայով է, էլի։ Ինչից է կանխավարկածը, որ եթե լինելու է երկաթուղի, ուրեմն ջուր չի լինելու։ Եթե լինելու է երկաթ, սովորաբար հակառակն է ալնում։ Այնտեղ որտեղ երկաթուղ է լինում, ջուրը պարտադիր պայման է, որովհետև այդ թվում առանց ջրի երկաթուղի չի կարա լինի։ Որտեղ երկաթուղի կա, այնտեղ հաց կա, որտեղ երկաթուղի կա, այնտեղ բարեկեցություն կա։ Բայց մեր դեպքում մի քիչ, եթե երկաթուղի կա, ուրեմն հաց չկա, ջուր չկա, անվտանգություն չկա, մարդ չկա, ինքնիշխանություն չկա, տարածքային ամբողջականություն չկա։ Մենք մեզ ներշնչված գետտոյի տրամաբանությունն է, որ այ տես, բան, իրավունք չունի, պետք է փակված մենք ապրենք, որ մեր ինքնությունը, մեր անվտանգությունը պահենք։ Այդպես չի։ Ընդհակառակը ժամանակակից աշխարհում պետք է շատ շփվել։ Պետք է խոսել, պետք է հասկանալի լինել, խոսել, հասկանալու համար աշխարհը եւ հասկանալի լինելու աշխարհին։ Եվ մենք հիմա այդ ենք անել։ Չի կարող, հասկանում եք, չի կարող այդպիսի բան լինել, որ չկա տենց տրամաբանություն, որ խաղաղություն կլինի, բայց ջուր չի լինի։ Այ ժողովուրդ, ընտրեք, ջուր եք ուզում, թե խաղաղություն եք ուզում։ Որովհետև ջուրն ու խաղաղությունը սովորաբար իրար հետ են լինում։ Կարա պատերազմի դեպքում ջուր չլինի, որովհետև պատերազմը այնուամենայնիվ ավիրելու մասին է, որտեղ կարա ավիրվի եւ ջրագիծը, եւ երկաթուղին, եւ ճանապարհը, եւ տունը, եւ հիվանդանոցը, եւ դպրոցը, եւ կյանքը, եւ հարաբերությունը, ամեն ինչ։ Տենց խաղաղություն չի լինում, որ ասեն, գիտեք ինչ, խաղաղություն, ժողովուրդ, ասեք, ջուրն եք ընտրում, թե խաղաղություն, բայց պետքա սովից կոտորվի ժողովուրդը։ Դա խաղաղություն չի։ Խաղաղություն հենց ենթադրում է, որ ոչ, ժողովուրդը պետք է ապրի, բարեկեցիկ ապրի եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ Մեղրիի ժողովուրդը, նույն Մեղրիի ժողովուրդը եւ ընդհանրապես Հայաստանի ժողովուրդը ինքը նաեւ կարա համեմատի այն ժամանակ, որ երկաթուղի կար, իր կյանքը ավելի լավ էր, թե ավելի վատ էր։ Այն ժամանակ, որ որևէ խաղաղություն կար, միջայլոց խաղաղությունն ու հրադադարը պետք չի իրար հետ տարբերակել, որտեւ հիմա մարդիկ ասում են, որ հա, էլի չգիտեմ որ թվին ա խաղաղություն եղել։ Չի եղել խաղաղություն, որովհետև ամեն տարի մենք ունեցել ենք զոհեր փոխհրաձգության արդյունքում։ Հիմա մենք մի տարի 7 ամիս, երևի արդեն 8 ամիս, Հայաստան-Ադրբեջան հրաձգությունների արդյունքում զոհ վիրավոր չունենք։ Մեր անկախության օրոք չի եղել այդպիսի մի տարի 7 ամիս։ Չի եղել այդպիսի մի տարի, որտեղ մենք զոհեր չունենանք, վիրավորներ չունենանք, դիվերսիաներ չունենանք եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն խաղաղությունը, որ ասում են այն ժամանակ խաղաղություն չի եղել։ Հայաստանի անկախության առաջին օրից ոչ մի տարի խաղաղություն չի եղել։ Չեմ ուզում ասեմ ոչ մի օր, որովհետեւ այ ոչ մի օր էլ չի եղել խաղաղություն։ Հայաստանը խաղաղություն չի տեսել, Երրորդ հանրապետությունը խաղաղություն չի տեսել ընդհանրապես։ Եվ այդ տրամաբանությունը չկա, հասկանում եք, ես նույնիսկ ուզում եմ ինձ բացատրեք, ոնց է ծագում այդ հարցը, ինչից է ծագում այդ հարցը։ Խաղաղություն լինելու, բայց ջուր չի լինելու, հաց չի լինելու, տրանսպորտ չի լինելու, շոր չի լինելու, հագնելու, ընդհանրապես ջեռուցում չի լինելու, տանիքը կաթելու է, տները քանդվելու, ոնց, ինչի կա այդ տրամաբանությունը։ Ես կարող եմ նաև բացատրել գուցե, կամ առաջարկեմ բացատրություն, եթե սխալվում եմ ինձ ուղղեք, որովհետև խաղաղությունը մեզ համար անծանոթ բան է։ Մենք չգիտենք խաղաղությունն ինչ է։ Երրորդ հանրապետությունը, Հայաստանի հանրապետությունը երբեք չի իմացել խաղաղությունը ինչ է, եւ մենք պիտի սովորենք, խաղաղ կյանք չի եղել, մեր երկիրը չի ունեցել խաղաղ կյանք։ Հիմա մենք պետքա սովորենք ինչ է նշանակում խաղաղ կյանք։ Եվ իմիջիայլոց պետք է չի շտապել, այդտեղ էլ պետք չի շտապել, որտեվ կան հարցեր, այո, հա, իմիջիայլոց ես ՄԱԿ-ի ամբիոնից կարծեմ ելույթի մեջ ինձ ասեցիք կոնֆլիկտի դեպքում հարցերը շատ չեն։ Հարցերի շրջանակն էլ է քիչ, պատասխանների տարբերակներն էլ են։ Խաղաղությունը իր հետ բերում է հարցեր, էլի հարցեր, նոր հարցեր, անընդհատ հարցեր, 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 ու շատ լավ է։ Պետք է նստել հանգիստ այդ պատասխանների շուրջ մտածել, գնալ տեսնել։ Իմ ասածը չի ենթադրում, որ մենք չպիտի նորից վերադառնանք, ջրի հետ կապված կարող է խնդիր լինի, հացի հետ կարող է խնդիր լինի։ Այո, ես եւ էդ էլ ինքս ինձ հակասելով ասեմ, որ էդ էլ է տրամաբանական, որ մարդիկ այդ կարգի հարցեր են բարձրացնում, որովհետեւ անծանոթ բան է, անծանոթ երևույթ է խաղաղությունը մեզ, եւ մենք պետք է փորձենք հասկանալ իսկապես դա իսկ ինչ է նշանակում։ Իսկ խաղաղությունը կարա նույնիսկ բան հնչի, աբսուրդ հնչի, բայց երևի ճիշտը դա է, այդ հարցերը տալ եւ պատասխանել։ Խաղաղությունը կարող է սպառնալիքներ բերի։ Չնայած սովորաբար, բայց խաղաղությունը չի նշանակում, որ տնտեսական մրցակցություն չի լինելու եւ այլն եւ այլն։ Այնպես որ երևի համբերատար պետքա բոլոր հնարավոր հարցերը ձևակերպել, փորձել այդ բոլոր հարցերի պատասխանները գտնել, հետո հասկանալ այդ պատասխանները համոզիչ են թե ոչ։ Եթե համոզիչ չեն, ոչինչ, էլի վերադառնանք։ Բայց համբերատար, դանդաղ, անշտապ, բայց առանց ընդհատումների։ Պարոն վարչապետ, անդրադառնանք